ով որ գնում ենք հերրախոս առնելու, այս անգամ մեր համար չենք առնում, քրոջս համար ենք առնում, դեպես իմ քուրիկն է, Դարինեն իմ քինն է ես միշտով, այն է մամասը։ Բարի ձեզ։ Քուրիկս ինքն է, Դարինեն։ Այ ինքը ինքինն է, ես լիշտո իմացեք։ Ու դեպ այս անգամ օփելով չենք։ Իդեպ ժողովուրդ առնելու ենք iPhone 15, մենք հետաքրքիր բան ասեմ, հիմա iPhone-ները Հայաստանում ու Ամերիկայի գնի են, так что եթե պլանավորել եք առնել, ես թվում է հիմա իսկական ժամանակն է։ Վերջապես առանք iPhone-ը, ճիշտ ասած մտածում ենք մի քանի րոպե կտևի, բայց տևեց 3 ժամ, որովհետև պետք է վճարենք Իդրամով, QR-ով պետք է վճարենք, առանց Rocket Line-ի հենց ուղակի QR-ով պետք է վճարենք, բայց հասրան լիքը տեղեր QR-ով վճարելու դեպքում փողը չգիտես խի ավելանում էր, բայց Իդրամի աշխատակիցներ։ Ի խոսքով Մերի ջան, շնորհավոր եմ։